Էլ Ռումի գործընկերն է Միլի Մարեցի խանութ-սրահը։ Ողջույն, սիրելի հետևորդներ, դուք Էլ Ռումում եք։ Ամեն անգամ մենք նշում ենք, որ Էլ Ռումը տեղեկատվական մոտիվացիոն հարթակ է, երկու հիմնական ու կարևոր խնդիր ենք օնլայն տիրույթում փորձում լուծել, տեղեկացնել, որ խնդրի լուծման դեպքում ուր պետք է դիմել, ում պետք է դիմել, եւ երկրորդը, որը շատ կարևոր է, մենք հաճախ ավելի ենք կարևորում, ինչպես գտնել պրոֆեսիոնալի, ով նաև իր տեսակով մոտիվացնող է։ Այս նախադասությունը որպես կանոն ասում ենք եւ հետաքրքիր է, որ յուրաքանչյուր ասպարեզում փորձում ենք գտնել պրոֆեսիոնալների, մարդկանց, ովքեր կարողանում են հենց այդ պահին այն խնդիրը, որ դուք ունեք, ուղղորդել ինչպես պետք է լուծել եւ որ ավելի կարևորը տեսակով են իրենք այսպես տրամադրող։ Գիտեք, լինում են պահեր, լինում են ուղղություններ, երբ այս երկուսը միասին շատ ավելի կարևոր է։ Այ որպես կանոն որոշակի պարբերականությամբ մենք մտածում ենք, որ իրականում կյանքում ամեն ինչ պետք է փոխել, բայց ամեն ինչ պետք է սկսել հենց տեքստիլից։ Հիմա հնարավորությունները եւ տեսակները, որ առաջարկվում է մեզ, բավական շատ են, բայց այստեղ մի շատ կարևոր առանձնահատկություն կա։ Պետք է կարողանանք ուշադրություն դարձնենք ոչ միայն որակյալ արտադրանքին, այլ պետք է կարողանանք ուշադրություն դարձնել մարդկանց, ովքեր այս որակյալ արտադրանքը ներկայացնում են։ Ինչու՞։ Որովհետև էներգիայի փոխազդեցությունը միշտ ու բոլոր ժամանակներում շատ կարևոր ու մեծ նշանակություն ունի։ Գիտեք, մի փոքր ժպիտը, ժպիտի տեսակը, ինչ որ բառ եւ այն պատասխանատվությունը, որով պետք է մոտենալ անկողնային պարագաներ, առհասարակ տան տեքստիլին, սա միշտ ու բոլոր ժամանակներում շատ կարևորվել է։ Իսկ հիմա առավել եւս, քանի որ հոգեբանները պնդում են, որ սրանից շատ բան է կախված մեր տրամադրությունը, միշտ խոսում ենք մենք ինքնազգացողության մասին, բայց նախ եւ առաջ մեր տրամադրությունը, աշխարհին նայելու կերպը։ Հիմա ուշադրություն, Հայաստանում է գործում 9 տարի է արդեն գործում է VIP տեքստիլ, շատ հետաքրքիր եւ շատ պրոֆեսիոնալ բրենդը։ Այս տարիների ընթացքում գոհ հաճախորդների եւ մարդկանց, ովքեր կարողացել են իրականում կազմակերպել իրենց կենցաղը, ցանկը շատ մեծ է ու շատ հետաքրքիր է, թե ովքեր են պատասխանատուները, որտեղից է գալիս այս բարձր որակը եւ միևնույն ժամանակ դրական էներգիան։ Եթե ամանորին ընդառաջ որոշել եք հետաքրքիր ու շատ տարբերվող, շատ արդյունավետ նվերներ մատուցել ձեզ հարազատ մարդկանց, ձեզ սիրելի մարդկանց, կարծում եմ այսօրվա մեր զրույցը շատ անհրաժեշտ կլինի։ Իսկ եթե որոշել եք տան ամբողջ էներգիան փոխել եւ այստեղ շատ-շատ դրականով լցնել, նույնպես կարեւոր է հետեւել մեր զրույցին։ Այս պահին նաև ձեր անունից Էլ Ռումում ուզում եմ մեծ սիրով ողջունել VIP տեքստիլ արտադրամասի եւ խանութների ցանցի պատասխանատու Անի Գրիգորյանին։ Անի, շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, որ առիթ ունենք այսպես հանդիպել։ Բարև ձեզ, ինձ էլ է շատ հաճելի, ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Շատ պատասխանատու, շատ ամբողջական ու հետաքրքիր կերպով նայում եք, նաև վարում եք էջը, որը կարծում եմ, որ շատ օգնում է մարդկանց, ովքեր ուզում են տանը ինչ-որ բան փոխել, ովքեր մտածում են ինչպես ազատվել հին վերմակներից ու բարձերից։ Այո, շատ շնորհակալ եմ, փառք Աստծու, արդեն 9-րդ տարին է ունենք թե արտադրամասը, արդեն 7 տարի կարելի է ասել խանութ սրահների ունենք։ 7 տարի է ես ներառվել եմ այս գործին, քանի որ շատ սիրել եմ հենց արտադրական պրոցեսը, համադրությունները, ճաշակ թելադրելը, հաճախորդին խորհուրդ տալը, դա շատ եմ սիրել եւ չնայած իմ մասնագիտությունը չէ սա, բայց մեծ սիրով ներառվել եմ ընտանեկան բիզնեսին։ Լեզուների մասնագետ եք, Երևանի պետական համալսարանի ռոմանո-գերմանական ֆակուլտետն եք ավարտել, անգլերենի եւ ֆրանսերենի մասնագետ եք։ Ես գիտեմ, որ ձեր մասնագիտական հմտությունները նույնպես այստեղ անհրաժեշտ են եղել, քանի որ VIP տեքստիլը շատ արագ, այսպես միջանկյալ ասեմ, եւ շատ հիմնավոր մուտք գործեց Եվրոպա, որովհետեւ որակը աշխարհի որ անկյունում էլ լինի, կարողանում են գնահատել։ Փաստորեն ընտանեկան բիզնես է ձեր ամուսնու եւ նշեցիք ամուսնու հայրիկի կողմից հիմնադրված։ Այո, կեսրայրի կողմից հիմնադրված եւ շատ փոքր կետից ենք սկսել ու փառք Աստծու այսօր հասել ենք շատ մեծ կետի, ունենք արտադրանք, որը շատ քիչ է Հայաստանում, այսինքն արտադրում ենք վերմակներ, բարձեր, ներքնակերեսներ, ներքնակներ, ավանդական ներքնակներ, անկողնային հավաքածուների շատ լայն տարբերակներ, տեսակներ, համադրություններ ինչպես նաև կտորը ներմուծում ենք, հումքը այստեղ արտադրելով ստանում ենք արդեն մեր պատրաստի գեղեցիկ արտադրանքը։ Այո, արտադրանքը, գեղեցիկ արտադրանքի մասին կխոսենք, սա տեսանելի է, այնպիսի համադրություններ, որ VIP տեքստիլն է առաջարկում, շատ քիչ կարելի է գտնել, բայց ավանդական ներքնակներ նույնպես արտադրում ենք, ամեն ինչ այսինքն։ Այո, ավանդական ներքնակներ նույնպես արտադրում ենք բամբուկե միջուկով, կտորը հաճախորդի ցանկությամբ, նաև փոխարինելու են եկել ավանդական ներքնակներին ներքնակերեսները, որոնք ավելի հեշտ է պահելը, թե լվացման տեսակետից, թե իրենց թեթևությամբ, թե ավելի պաշտպանիչ են մեր ներքնակները, լիարժեք պաշտպանում են բոլոր կողմերից։ Դրանք էլ են շատ ակտուալ այս պահին և հաճախորդը սիրով արդեն փոխել է ավանդական ներքնակը նոր գերժամանակակից ներքնակերեսներով։ Այո, քանի որ երևի շատ քիչ, ես չգիտեմ նկան թե չէ, բայց ամենա այսպես տարածված ու հայտնին, որ գիտենք, որ հակաալերգիկ հումքը մշակվում է հենց Հայաստանում։ Այո, հումքը արտադրվում և մշակվում է Հայաստանում և այսուհետ գիտենք, որ ինչ հումքով ենք աշխատում, որ իրոք միջուկը բամբուկով ենք անում, ամենահակաալերգիկ և ամենաօգտակար հումքն ենք օգտագործում մեր արտադրանքի համար։ Այո, ես գիտեմ, որ նույնիսկ նորածնային տարիքից արդեն այս հումքը առաջարկվում է նորածնային տարիքի ամբողջական ներքնակ, վերմակ, կողային բարձեր, անկողնային հավաքածուներ, ամեն ինչ առաջարկում ենք մեր նորածինների համար։ Այո, այն ինչ կապված է տեքստիլի հետ։ Ամեն ինչ ունենք, ինչ կապված է տեքստիլի հետ, ամեն ինչ կարողանում ենք ապահովել։ Ինչ որ պահերի շուկան բավական էժան, հա, ներմուծված տեքստիլով լցվում է, և այս դեպքում դիմակայելը դժվար է լինում, բայց VIP տեքստիլի որակի շնորհիվ երևի դիմակայեց, որովհետև դուք պատասխանատու եք, ես գիտեմ, որ այդպիսի փորձեր էլ են արել, նույնիսկ բացել, նայել ամեն մի հատիկի, հա։ Ամեն մի հատիկի, ամեն մի հաճախորդի համար մենք պատասխանատու ենք։ Այո։ Թեկուզ մի բարձը, որ մենք հաճախորդին տալիս ենք, անպայման այնպես ենք անում, որ հաճախորդը շոշափի, տեսնի ինչ է միջուկը, նոր վերցնի։ Այո։ Եվ ամենակարևորը, Անի, դուք այսպես շատ պատասխանատվությամբ կարողանում եք բոլորին արդեն այս տարիների ընթացքում նաև հմտացել եք, չնայած Այո, մենք բոլոր մեր հաճախորդներին, ինչպես են ասում, անգիր գիտենք։ Այո։ Թե բարդ բնավորություն ունեցող հաճախորդների հետ ենք կարողանում իրենց ուզածը ստանալ, բոլորին գոհացնել։ Այնպես ենք անում, որ բոլորը մեր խանութ սրահներից գոհ դուրս գան։ Այո, խանութ Շնորհակալ ու սիրում ենք բոլորին, բոլոր մեր հաճախորդներին շատ սիրում ենք։ Ձեզ հետ կապվածությունը իսկապես նաև շատ է, սա անձնական արդեն այսպես մշտական, որովհետև մարդիկ իրենք իրենց համար են ինչ-որ բաններ գնել, հետո արդեն երեխաների, հա, հետո արդեն նաև հարսանեկան, գիտեմ, որ օժիտ ասվածի այս ամեն ինչը նույնպես ամբողջական, այսինքն եթե ուզում եք ձևավորել ձեր ապագա հարսիկի սենյակը այնպես, որպեսզի և հրաշալի լինի և միևնույն ժամանակ որակի մասին որևէ ժամանակում չկարողանան, հա, ինչ որ թերություն նշել, այս դեպքում այս հասցեն ու հեռախոսահամարները ձեզ կարծում եմ շատ անհրաժեշտ կլինի։ Խանութ սրահները գործում են Երևանում, բայց միևնույն ժամանակ կարելի է էջերի միջոցով և հեռախոսազանգի պատվիրել։ Օնլայն վաճառք հեռախոսազանգով և պատվերները շատ արագ 2-3 օրում կարողանում ենք բավարարել։ Այո։ Ինչ վերաբերում է բարձերին, բարձերի տեսակները հիմա բավական շատ են, ես գիտեմ, որ մեծ ընտրություն կա այստեղ։ Բարձերի մեծ ընտրություն կա, ունենք դեկորատիվ բարձերից սկսված մինչև մեծ չափսի 70-70 չափս արտադրում ենք, նու դեկորատիվ բարձերից 5,9 ենք բնականաբար արտադրում, քանի որ ավելի մատչելի են։ Իսկ արդեն մեր տան, մեր օգտագործման համար բնականաբար մեր բամբուկե բարձերն են շատ ակտուալ, տարբեր են երեսները արդեն, կարող ենք տարբեր երեսներով կարել, կրկներեսով, որ ավելի հարմար է, հանում ենք միջուկը, առանձին երեսներ են կարողանում լվանալ։ Այդպիսի տարբերակներ ունենք, որը շատ ակտուալ են նորից այսօր։ Իսկ այսինքն նաև հեռախոսով կարելի է ձեր խորհրդատվությունից օգտվել, օրինակ, որովհետև մարդիկ շատ հաճախ չեն կողմնորոշվում, չէ՞, մենք ուզում ենք այդ հնից ազատվել, բայց չենք կողմնորոշվում, ինչից է պետք սկսել, որը մեզ ավելի հարմար կլինի, քանի որ նաև նյութերն են նորը։ Երևի այս խնդրի հետ, վերմակների հետ կապված շատ եք բախվել։ Շատ են տարբեր, տեսեք, 24 ժամ իմ հեռախոսը հասանելի է։ Այո։ 24 ժամ առավոտից ես պատասխանում եմ հաճախորդների հարցերին ու սիրով։ Բոլորին մանրամասնում եմ։ Բոլորը կփաստեն այդ մասին, որ ես չեմ զլանում ավել բառ խոսելուց։ Ու այնքան սիրով եմ պատասխանում, որ հաճախորդը արդեն հեռախոսով իր պատվերը միանգամից կատարում է։ Ըստ ճաշակի, ըստ հաճախորդի ցանկությամբ, հաճախորդ կա, որ ասում է չեմ ուզում շատ հաստ լինի, արդեն իր համար իր համապատասխան խտությամբ ենք լցոնում։ Իսկ հաճախորդ կա, ասում է օրինակ ուզում եմ շատ պինդ լինի ու բնականաբար դա էլ են կարողանում ապահովել։ Այսինքն բոլորին համապատասխան բարձեր իհարկե կարողանում ենք ստանալ։ Այո, բարձերի հետ կապված այս հարցերը միշտ կան, սիրելի հետևորդներ, որովհետև մենք օգտագործելուց հետո ենք զգում խնդիրները, այ պետք է հենց այս պահին կարելի է զանգահարել, դուք ուղղակի կարող եք տեսնել, մեկ անգամ օգտագործել, վերցնել, վայելել իսկապես այդ հարմարավետությունը, որովհետև սա մի հարմարավետություն է, որը պետք է վայելել։ Եվ վերմակների հետ կապված հիմա մենք վերջին տարիներին այս մասին անընդհատ խոսվում է, կարծես հիմա արդեն լրիվ փոխում ենք մեր հին իմացած բրդյա վերմակները, բայց նաև նոր տարվա նախաշեմին մարդիկ ուզում են, չէ, ամեն ինչ փոխել տանը, հատկապես տեքստիլի հետ կապված։ Նոր տարվա նախաշեմին հիմնականում շատ-շատ են, դե վերմակները բոլոր եղանակներին են շատ պատվերները եւ ակտուալ են, քանի որ բոլորը հասկացել են, որ բուրդը ծանր է, հակաալերգիկ չի, արդեն երկար տարիներ չես կարողանում իրեն օգտագործել։ Դրա համար այժմ բոլորը ձգտում են արդեն փոխել բամբուկե վերմակների։ Նոր տարուց առաջ բոլորը որոշում են, որ պիտի ամբողջ տան տեքստիլը փոխեն, բարձերն էլ, վերմակներն էլ, ներքնագերեստներն էլ, իսկ նվերի տարբերակներ շատ անկողնային հավաքածուներն են ընտրում, մեկը մյուսին, հարսին, քրոջը, աղջկան, թոռնիկներին, բոլորը իրենց համադրություններով պատվիրում են եւ քանի որ մենք գեղեցիկ փաթեթավորմամբ ենք ամբողջը մեր արտադրանքը մատուցում։ Փաթեթավորված եւ գեղեցիկ տոպրակներով արդեն VIP տեքստիլի կարելի է տեսքով դուրս է գալիս խանութից ամեն ինչը։ Այո, բայց ես ուզում եմ ներողություն խնդրել, Անի, մենք հիմա դեռ կվերադառնանք ավելի ինքներս մեզ համար գնելու, բայց քանի որ նվերների մասին իսկապես ամենամեծ խնդիրն է, երբ մտածում ես ինչպես գնել նվեր, որը եւ հետաքրքիր կլինի, եւ օգտակար, եւ անհրաժեշտ, եւ ամենակարևորը մարդը կկարողանա վայելի։ Այս դեպքում իսկապես, հա, կանանց համար հատկապես, ոչ միայն, բայց հատկապես անկողնային պարագաները, սրբիչները, տան տեքստիլի հետ կապված ցանկացած բան կարող է ամեն ինչ փոխել։ Նշեց արդեն Անի Գրիգորյանը, որ VIP տեքստիլը հատուկ փաթեթավորումներով, շատ գեղեցիկ նաև տոպրակներով նվերային կարող եք նվերը մատուցել, բայց ես ուզում եմ մի քիչ ավելի դեմոկրատ մարդկանց համար, հատկապես դեմոկրատ սկեսուրների, հարսիկների համար շատ հետաքրքիր առաջարկ ունի նաև VIP տեքստիլը։ Նվեր քարտեր, որովհետև գուցե ինչ որ համադրություն կա կամ այդ համադրությամբ ունի այն մարդը, ում դուք ուզում եք նվիրել, գուցե այդ համադրությունն իր համար սիրելի չի, քանի որ այստեղ տեսակները այնքան շատ են, կարող են նաև շատ-շատ տարբերակներ լինեն։ Gift քարտեր են գործում շատ տարբեր արժեքների, կարելի է գնել 5-ից մինչև 20,000, 5, 10, 15, 20 արժողությամբ gift քարտերը կարող եք նվիրել եւ վստահ լինել, որ սա շատ անհրաժեշտ կլինի յուրաքանչյուր մարդ իրեն հարմար եւ իր համար սիրելի, հաճելի ինչ որ բան կկարողանա գնել VIP տեքստիլից։ Նվեր քարտերն այս պահին էլ կարելի է ձեռք բերել, կարելի է նաև օնլայն, այսինքն նվեր քարտը, նվեր քարտը նույնպես կարելի է օնլայն տարբերակով ձեռք բերել։ Միգուցե նվեր քարտով կարողանաս իրեն ավելի գոհացնել։ Ահա, մանավանդ այստեղ փաստորեն անկողնային սպիտակեղեն, բարձեր, վերմակներ, ներքնակներ, ներքնակերեսներ, սրբիչներ, ծածկոցներ, սփռոցներ, սփռոցներ էլ կան նաև, սփռոցներ, ծածկոցներ, այսինքն ամեն ինչ կա, հաստատ ընտրելու մեծ հնարավորություն կլինի։ Ես գիտեմ, որ նաև հյուրանոցային հետաքրքիր ուղղություն ունեք, այսինքն սա խոսում է հենց որակի մասին, որովհետև այստեղ անընդհատ լվացվում է և տեսքը լինում է ինչպես նորը։ Հյուրանոցային ունենք շատ մեծ տեսականի և արդեն շատ-շատ հյուրանոցներ ենք սպասարկել Հայաստանում, անկողնային հավաքածուներ տարբեր արժեքների, տարբեր որակի, չնայած բոլորն էլ շատ երկար օգտագործման համար են նախատեսված, բայց բոլորին հասանելի են, այսինքն ունենք արժեքներ ավելի մատչելի, որ բոլորին են հասանելի, և ունենք արդեն ամենաբարձր որակի կտորները, որոնք անմաշ են, այսպես ասեմ։ Երբեք չեն մաշվում։ Երբեք չեն մաշվում, դե հյուրանոցում էլ ամեն օր են լվացվում, գիտեք, անկողնային հավաքածուները, հյուրանոցային բարձերն են կարողանում ապահովել, վերմակներ, ներքնագերեսներ, ծածկոցները, այդպես պլեդներ ունենք շատ գեղեցիկ, որ հյուրանոցում օգտագործում են։ Նաև ռեստորաններին են կարողանում տալ բացօթյա գեղեցիկ պլեդներ են դրսում, որ չմրսելու համար, ոտքի սրբիչները, դեմքի, բաղնիքի, լոգանքի սրբիչները, նաև հնարավորություն ունենք ասեղնագործել ցանկացած հյուրանոցի լոգոյով։ Դա էլ է շատ կարևոր, լոգոն ասեղնագործած կարողանում ենք արդեն հյուրանոցի պատվերը կատարել տալ իրենց։ Հրաշալի է, ինչ հսկա, բայց ինչ հետաքրքիր ու հաճելի ասպարեզ է, չէ՞։ Շատ հաճելի աշխատանք է, նամանավանդ կնոջ համար, որովհետև դու ամեն օր այդ գեղեցկության մեջ ես։ Ու շատ հաճելի է, օրինակ, երբ որ գալիս են օժիտի համար, ամբողջական օժիտի կոմպլեկտը նույն կտորով, գեղեցիկ, այդպես ամեն ինչով, շատ գոհ գնում է հաճախորդը, որ գեղեցիկ պայուսակներով, փաթեթավորված, արդեն իր օժիտը կարողանում է տանել։ Նաև Անի, գիտեմ, որ ուղղություններ կա, որտեղ ձեր անմիջական մասնագիտությունը, անգլերենի ու ֆրանսերենի մասնագետ եք, մեծ դեր է խաղացել, Եվրոպայի հետ համագործակցությունը սկսել է, փաստորեն նաև արտահանում եք Եվրոպա։ Արտահանում ենք, այնտեղ կոնկրետ Ավստրիա, Վիեննայում ունենք մանկապարտեզներ, ճիշտ է, ավստրիական մանկապարտեզներ են, բայց մեր հայուհու կողմից ստեղծված Արմինե Զեյնալյանի, որը հրաշալի մարդ, հրաշալի անձնավորություն է և կոնկրետ ինքը իր մանկապարտեզների համար արդեն 5-րդ տարին է միայն այստեղից է գալիս տանում իր ամբողջ մանկապարտեզի հավաքածուները, վերմակները ու փառք Աստծու, պատկերացրեք, ինչ դժվար է ստանալ Եվրոպայի ստանդարտներին համապատասխան հավաքածու, որովհետև իրենց ամեն ինչը պետք է լինի իրենց ստանդարտներով։ Եվ այդտեղ բնականաբար իմ մասնագիտությունը ամենաառաջինն է պետք եկել։ Այո։ Իսկ այստեղ էլ է շատ պետք գալիս, քանի որ ունենք շատ տուրիստներ։ Շնորհակալ եմ իմ մասնագիտությանը, որ եւս օգնեց մեր ընտանեկան բիզնեսին։ Նաև Անի, դուք ձեր տեսակով, հա, ինչպես եղավ, որ ներգրավեցիք, փաստորեն սկզբում երևի այդպիսի մտադրություն չէր ընդհանրապես չի եղել մտադրություն, հետո ընթացքում տեսնելով, հասկանալով, սիրելով այդ ամեն ինչը, քանի որ իրոք սա կնոջ գործել է, կինն էր պետք է ներգրավի, այս ճաշակի համադրությունների համար անպայման կնոջ դերը մեծ է, եւ այդպես մեխանիկորեն ներգրավվեցի ու սկսեցի սիրել շատ։ Պատվերները ոչ միայն Հայաստանից են, Հայաստանից, նաև դրսից, այո, այո, կարողանում ենք արտահանել, այդպես տարբեր ճանապարհներով կարողանում ենք արդեն արտահանել։ Այո, Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս նաև, բայց Երևանում նաև գործում է և ակտիվ շարունակում եք այսպես առաքումները։ Նույն օրը կարող են պատվերը տալ ու եթե առկա ունենանք այդ տեսականին, նույն պահին կարողանում ենք առաքել։ Հա, բայց առհասարակ նաև առանձնահատկությունն այն է, որ այսպես մեկ շաբաթ 10 օր շուտ պետք չի ասել, այսինքն շատ արագ։ Այն ամենամեծ պատվերների դեպքում բնականաբար, բայց քիչ քանակությունը 1-2 օր մաքսիմում, որովհետև մեզ մոտ անհատական պատվերներ են գործում։ Ու այդ ժամանակ, երբ որ տալիս են այնպիսի չափսեր, որ ստանդարտից դուրս է, բնականաբար այդ պահին չունենք ու 1-2 օրում կարողանում ենք ապահովել։ Այո, շատ արագ, փաստորեն պատվերը վերցնում են, արագ, ամենասեղմ ժամկետում։ Իհարկե, նաև հնարավորություն են ունենում առաքել, որակի մասին ուղղակի էս այն դեպքն է, որ շատ շատերը ինձ նման կարող են ասել, որ մենք երաշխավորում ենք, բոլորը երաշխավորում են, 9 տարին արդեն այս երաշխավոր լինելու, այսինքն հիմնական գրավականն է և այդ իհարկե անընդհատ զարգացող բիզնեսը, բայց մյուս կողմից մարդիկ կան, ովքեր սիրում են անձամբ տեսնել, որոշել, շոշափել։ Այս դեպքերի համար 4 խանութ սրահ գործում է։ Տիգրան Մեծ 36 հասցեում ունենք և կտորի տեսականի շատ լայն, և պատրաստի արտադրանքի, և ունենք կարող, որը հենց ներսում հաճախորդը մտնում է, կտորը տեղում ընտրում է, կարում տալիս ենք իրենց, այո։ Խորենացի 17 հասցեում միայն պատրաստի արտադրանք է, ամբողջ տեսականին մեր այնտեղ գեղեցիկ ցուցադրված է։ Ռաֆու 6 հասցեում ունենք կտորի խանութ, էլի մեծ կտորի խանութ, և առանձին խանութ, որը մեծածախ առևտրի համար է։ Բայց կարող եք նաև, էս այն դեպքն է, որ եթե ուղղակի ուզում եք դուք տեսնել, վայելել, այդ դեպքում կարող եք այցելել, բայց կարող եք զանգահարել։ Հենց Անի Գրիգորյանն է փաստորեն խորհրդատվությունն իրականացնում։ Սա ձեզ համար իսկապես շատ կհեշտացնի, հա, ձեր գործը, որովհետև խորհուրդներով բոլորի հետ խոսում եմ, ամեն Անի, բայց դուք նաև երեք հրաշքների մայր եք, Աստված պահի։ Ինչպես է հնարավոր էս համատեղել և այս տարիների ընթացքում? Հիմա արդեն երկուսը ձեր որդին ու դուստրը ուսանող են, փոքր այս տարի կդառնա ուսանող։ Շատ դժվար է համատեղելը, բայց ամեն դեպքում ամեն ինչ անում եմ, որպեսզի ոչ ընտանիքը տուժի, ոչ մեր գործը։ Քանի որ բոլորը ըմբռնումով մոտենում են, որ պետք է այս պահին այսպես անենք, այս ժամին այսպես անենք, ու շատ իմ երեխաները այնպես է, որ շատ օգնում են նաև ինձ։ Հա, նաև օգնում են։ Մեծ աղջիկս շատ է այդպես սիրում է, ինքն էլ այդ համադրությունները, գեղեցկությունը շատ է սիրում, գնահատում է։ Փոքր աղջիկս ավելի սենց ոնց որ մեր տան օպերատորը լինի, ինքը այդ նկարել է, նկարահանումներ, բնականաբար սովորում են և ժամանակ չունեն ներգրավել մեր գործի հետ։ Ձեր դուստրը ես գիտեմ, որ բիզնեսի կառավարման, հա, ամերիկյան համալսարանի բիզնես կառավարման բաժինն է սովորում։ Բայց ձեր որդին էլ է տնտեսագիտության ճյուղը։ Տնտեսագիտական բաժնում է սովորում։ Երկուսն էլ սիրում են իրենց մասնագիտությունը, փոքր աղջիկս էլ է այդ ուղղությամբ գնալու։ Անի, իսկ բնականաբար այս ասպարեզում մենք հաճելի մասին ենք խոսում ու հաճելին ենք զգում, բայց նաև հոգնեցուցիչ է։ Ինչպես եք կարողանում կազմակերպել ձեր օրը կամ չեք հոգնում, որովհետև մարդկանց հետ այդքան շփումը։ Դե ճիշտն ասած շատ դժվար է իրականում, քանի որ ես ոչ մի զանգ բաց չեմ թողնում։ Բոլորի զանգերին պատասխանում եմ ու դրա հետ մեկտեղ, եթե բաց թողնված է լինում, արագ արձագանքում եմ ու բնականաբար արդեն երեկոյան իմ ընտանիքի անդամների ոչ մեկի հետ չեմ կարողանում խոսել։ Շփվել, այո։ Շփվել, քանի որ արդեն հագեցած է լինում, մինչև ժամը 2-ը 3-ը ինձ զանգում ու գրում են։ Բայց փառք Աստծո, հոգեբանական գիշերը մարդիկ նայում են, ընտրում են, որոշում են։ Ու այնքան շնորհակալ են լինում, որ այդ ժամին ես պատասխանում եմ։ Այո։ Ճիշտ է, արդեն ժամ գոյություն ունի աշխատանքային, չէ, որ այսին ժամին ավարտվում է։ Այո։ Բայց ես չեմ կարողանում սենց անտարբեր անցնել, տեսնում եմ նամակները, չեմ կարողանում չպատասխանել, քանի որ միգուցե այդ մարդուն այդ ժամին է հարմար։ Այո։ Դուք առհասարակ հոգեբանորեն նաև սիրում եք մարդկանց իրավիճակի մեջ մտնել, մարդկանց մարդ ասվածը սիրում եք։ Շատ։ Ես առհասարակ շփվող մարդ եմ։ Ես բոլորի հետ կարողանում եմ իր լեզվով, բոլորին հասկանալով էսպես ու հետաքրքիր է, որ այդ իմ շփվող տեսակը օգնում է ինձ մարդկանց ճիշտ ճանաչել։ Որտեղից եք կարողանում դուք այդ էներգիան ստանալ անընդհատ, այսպես լավատես, որովհետև նաև կարծես ձեզ համար սովորական է, չէ՞, այսպես մենք տեսնում ենք այ վերմակները, չգիտեմ, այդ գեղեցիկ համադրությունները անկողնային պարագաների, մանավանդ նորածնային կամ այդ օժիտի, այդ հրաշք կադրերը տեսնում ես, այսպես հիանում ես, բայց ձեզ համար արդեն սա սովորական է։ Սովորական է, բայց ես այդ դրական էներգիան ստանում եմ հենց իմ ընտանիքից, փառք Աստծո ունեմ շատ լավ ընտանիք։ Արդեն 22 տարի է, հաշտ, համերաշխ, լավ սկեսուր, լավ սկեսրայր, որ միշտ ինձ թիկունք են եղել։ Այո։ Ու այդպես այդ դրական էներգիան միշտ արտացոլվել է իմ մեջ։ Այո։ Շատ Ու շատ շնորհակալ եմ Աստծուն և իմ ընտանիքին, որ ես այսօր այդքան դրական մարդ եմ նաև, այո։ Նաև բայց շնորհակալ մարդ եք, Անի, սա ձեր ներսից էլ է։ Առաջինը Աստծուն եմ շնորհակալ ամեն օրվա համար։ Այո։ Շնորհակալ եմ շատ, Անի, ինձ շատ հաճելի էր։ Ես ուզում եմ ձեր այսքան այսպես այս եռանդը, այս դրական էներգիան շարունակեք տարածել և VIP Textile-ի այս արտադրանքը իսկապես շատ-շատ տներ մուտք գործի, որովհետև բացի իր բարձր որակից նաև այստեղ շատ լուրջ բարության ու դրական էներգիայի չափաբաժին է իր հետ տանում։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շատ շնորհակալ, Լիլի ջան, շատ հաճելի է լինել ձեր հյուրը։ Սիրելի հետևորդներ, Լինում են օրեր, երբ ուղղակի հաղորդման վերջում ես ուզում եմ ասել, որ մի մտածեք, որ ինչ որ բան դժվար է փոխել։ Տան անկողնային պարագաների, տան տեքստիլի հետ կապված ամեն ինչ, այս հասցեն ու հեռախոսահամարը, որ տեսնում եք, կարող եք հենց այս պահին զանգել, որովհետև VIP տեքստիլ արտադրամասը, այստեղ շատ կարևոր է, որ հումքը արտադրվում է հենց Հայաստանում, ամբողջ անկողնային պարագաները, ինչ որ հատվածներ, իհարկե նյութերի, կտորների ներկրվում են, պատրաստվում են այստեղ։ Պատասխանատվությունը այս տարիների ընթացքում իսկապես հսկայական է եղել եւ շատ արդարացված։ Միայն այն, որ VIP տեքստիլի հենց արտադրանքը հնարավոր է եղել Եվրոպա արտահանել, բացի դրանից Ավստրիայի Եվրոպայի սրտում, հա, Վիեննայի մանկապարտեզներում է օգտագործվում, դուք արդեն կարող եք պատկերացնել, թե ինչ խիստ այստեղ հսկողություն կա։ Սա խոսում է այն մասին, որ իսկապես որակի հետ կապված որևէ խնդիր չունեք, չունեք մտածելու անգամ ինչ որ պահ, որ անձամբ գնալ տեսնել, թե ոչ։ Բայց այ այս օրերին, հա, ամանորից առաջ մենք անընդհատ ասում ենք, որ ինչ որ բան պետք է փոխել։ Գիտեք, եթե նույնիսկ շատ լավ տրամադրություն ունեք կամ ոչ, մեծ սպասում ունեք ամանորից, թե ոչ, ամենակարևորն այն է, որ ինչ որ բան փոխեք, դրանից էներգիան փոխվում է, դրանով դուք դիմավորում եք նորը։ Այս հասցեն ու հեռախոսահամարը այդ հնարավորությունը կտա դեկորատիվ բարձերից մինչև բարձեր, ներքնակներ, ներքնակերեսներ, անկողնային պարագաներ, սրբիչներ, օժիտի, ասված ամբողջ այս հավաքածուն եւ իհարկե նորածնային հրաշալի ու շատ գեղեցիկ, շատ բարձրորակ նաեւ հավաքածու։ Ի դեպ, քանի որ ամանորի մասին խոսեցինք, նշեմ, որ սփռոցների մեծ տեսականի նույնպես առաջարկում է VIP տեքստիլը։ Ինչ վերաբերում է նվերներին, արդեն նշեցի, VIP տեքստիլում գործում են նաև նվեր քարտեր։ Եթե չեք կողմնորոշվում ինչ նվիրել, ինչ համադրություններ դուր կգան ձեր սիրելի մարդուն, կարող եք 5-ից մինչև 20,000, 5, 10, 15, 20,000-ի նվեր քարտ նվիրել ու շատ վստահ լինել, որ անհրաժեշտ ու հաճելի անակնկալ եք մատուցել։ Մենք այսօր զրուցում ենք VIP տեքստիլ արտադրամասի եւ խանութների ցանցի պատասխանատու Անի Գրիգորյանի հետ։ Ամեն անգամ ես մնում եմ իմ կարծիքին, որ ինչքան էլ որակի մասին խոսենք, ինչքան էլ որակը հավաստող թղթի կամ սերտիֆիկատներ լինեն, կամ ինքներս նաև ժամանակի ընթացքում տեսնենք, մարդու դրական էներգիան ու այն նվիրվածությունը, որով զբաղվում է իր սիրած գործով, սա ամեն ինչի մասին խոսում է։ Իհարկե, VIP տեքստիլը հիմնադրվել է 9 տարի առաջ, ընտանեկան բիզնես է, հրաշալի ու պրոֆեսիոնալ անգլերենի ու ֆրանսերենի մասնագետ Անի Գրիգորյանը ավելի ուշ է ներգրավել, բայց իրականում իր միջոցով շատ շատերը կարողացել են իրենց տունը լցնել այս որակյալ արտադրանքով եւ մեծ չափաբաժնով բարության ու ջերմության։ Այս պահին ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Միշտ ինձ թվում է, որ երբ դու հասկանում ես որտեղ ում պետք է դիմել, այս դեպքում քո խնդրի հիմնական ու մեծ մասը լուծել ես։ Ես ուզում եմ ասել, որ տան տեքստիլի հետ կապված փոխելու ժամանակն է հիմա, նվերների ժամանակն է հիմա եւ այս ամեն ինչի հետ կապված ամենամեծ առաջարկը մենք ներկայացրեցինք ձեզ այսօր։ Ուզում եմ, որպեսզի միայն դրականի մասին մտածելու ու այս խնդիրները լուծելու առիթներ ունենաք եւ այս հեռախոսահամարը պահեք, որովհետեւ այն իրականում հետաքրքիր ու շատ կարեւոր անակնկալ պիտի մատուցի, կարող է մատուցել ձեզ եւ միայն նրանց, ում սիրում եք։ Շնորհակալ եմ, որ հետևում էիք մեզ։